Հայտիներից շատերը հաճախ ամեն բան անում են, որպեսի հասարակությունը չճանաչի իրենց կանանց կամ ամուսիններին։ Շատերն էլ հակառակը ամեն կերպ հանրայնացնում են իրենց անձնական կյանքը։ Գևորգ Մարտիրոսյանն այն հայտիներից է, ով լավագույնս փորձում է իր անձնական կյանքը հեռու պահել երկրպագուների աչքից։ Գևորգն ամուսնացած է, և կինը նրան երկու երեխա է պարգևել՝ տղա և աղջիկ։ Սակայն ինչով է զբաղվում նրա կինը, ինչ մասնագիտություն ունի և թե ինչպես են ծանոթացել, այս ամենի մասին Գևորգը չի խոսում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։